Sure, John. I sure make the world change best just how Vagel Dholi. I think and Dholi in Nakan Harvest Nene. Այս մատերի այս մեջտեղի գծով ու վերև ենք պահում ու շատ թուլ, եթե որ ձիպանք այս ենց կրի ոչ մեն ձեն չի լսի, համեր վնասում եք ձեր ապը, թուլ դնում ենք, նույնը պամթանույն տեղով ուղակի մատերի պակ ու ամբող ճարպն է կպնում, նույնը փոքր հարվածնա այս մատերի ձևով ձերով ենք նվակում, ձախ հարվածնը սա է, հիմա վեց ութներ, առաջին վեց ութը, երորդ վեցութը, չորդ վեցութը, եվ հինգերորդ վեցութը, նաև հինգերորդ վեցութին ասում ենք փակ վեցութ, հինգերորդ վեցութ մերսին, այս հարվում, և հիմա սովորեցնում եմ հայկական ռիթմերը, գրացինք, առաջին հայկական ռիթմը, որ պետք է սովորել, դա բերդն է, հայրենիքի հանրապետության, հայրի, ոնց ասեմ, ռիթմը, բերդ, կոչվում է բերդ, հիմա ես ցույց կտամ քայլերքը, նույն վեցութի նման է, անգամ գիչ ուշ են խթում, նայք այսին, հմա երկրորդ քայլերքը, գնացին, ուրիշ անգամ, մնացած էլի ռիթմեր կամ, կամ եկեք այս 5-8-8 9-8-ն է ցույց տամ, նոր իրար հրաժեշտանք ու հաջորդ վիդեոյի նախապատրաստվենք, հիմա ցույց եմ տալիս 5-8-ը, ցույց
եմ տալիս 7 ութը։ Այլոց, ես սովորում եմ JONIS Drum Studio-ում։ Ուզում եմ ասել, որ Aera Arts School-ը ստեղծվել է 2010 թվականին, փետրվարի 8-ին։ Գեղարվեստական ղեկավարն է Ծովինար Ջիլավյանը, իսկ ես սովորում եմ JONIS Drum Studio, այսինքն JONIS Drum Studio-ի ղեկավարն է Ջոնի Հովանիսյանը։ Ստեսություն այսօր, այսքանը, կհանդիպեք ուրիշ անգամ։